տեղական ինքնակառավարման մարմիններում, ընտրություններում հենց ձեր ցանկությունը չի բավարարվում, սկսում եք հետապնդել, ապօրինի քրեական հետապնդումներ։ Ապօրինի քրեական հետապնդումներ Ավելացրեք պարոն Մինասյանի ժամանակը 10 րոպեով։ Շնորհակալ եմ։ Ապօրինի քրեական հետապնդումներ բոլոր ընդդիմադիր հայացքներ ունեցողների նկատմամբ։ Անգամ ենթադրյալ հանցագործությունը, որ վերագրում եք, այնպիսի շոու եք կազմակերպում դրա շուրջ, որ մոռանում եք, որ այս սահմանադրության մեջ գոյություն ունի անմեղության կանխավարկածը։ Մոռանում եք։ Հենց հարցը վերաբերում է եւ այս ամբիոնից, երբ որ ասում եք, մեր իշխանության ժամանակ կալանավորվել են նաեւ մարդիկ, տարբեր բարձրաստիճան պաշտոնատար անձինք եւ այլ եւ այլն, հարց է առաջանում։ Բան չէ, շոուները չեք կազմակերպում։ Եթե դա դրանով է պայմանավորված, որ պիտի դուք սենց հետևողականորեն պայքարեք, ինչու՞ այդ շոուները չեք կազմակերպում։ Իշխանության ներկայացուցիչներին, երբ որ մեղադրում եք կաշառակերության մեջ, ինչի՞ մի օր չփռեցիք ասֆալտին, չմտաք, չվերցրեցիք ամեն ինչ։ Ինչ եք անում, հանգիստ պարկում են իրանք։ Հանգիստ են ասֆալտին պարկում, հետաքրքիր մոտեցում է։ Բայց նախապես ասեք, որ կարող աստեղ էլ հանգիստ պարկեն։